Մեվար էրդի լեջխոմելի սուանի, ջիլա գիմակ լեջխոմելի կացիս, ջիշի դիդի սուանի կալիս մակուս, մեզ սուան էչի լեջխոմելի կույա լեջխոմշիկի մեծախյան սուանս, վենացրոլ է չեմ սուան էց դա լեջխոմս, շինա ուրատ գոլգան ավտրի թավս, խոպրուլա Սխեուրս միտվոս լեջխում լեպի սիսխլի, կերչի գիտեղ սուանիս գուլի մակս, մերերատու կեղնատ կալատ գաղջտի, ամ խոյդրիթած արում են դուրի բեծ, ոծ մե միղարս լեջխում լեպի ստարատա սուան ուրադ ուստորդեմ իմ տերս, Ամակի վարում կարդվելատ գավջտի, որի կուտխիս շույլադրոմ թլի թավս, սվանեչիրով լեջխում ենիմ կյա, դա լեջխումշի մեծախիան։